Սյունիքում մենք անլուծելի խնդիր ունենք։ Ինչ իմաստով։ Սամանի, բնակավայրերի, հակառակորդի հետ կամ հարևանի հետ շփման գծի։ Ես կարծում եմ, որ ոչ, մենք չունենք անլուծելի խնդիր, սա չի նշանակում, որ մենք չունենք խնդիրներ, բայց կարծում եմ, որ Սյունիքում անվտանգային որոշակի երաշխիքների համակարգ գործում է, պարզ է, որ միջավայրը փոխվել է և այդ փոխված միջավայրի բերումով արդեն կան որոշակի լարումներ, բայց ես համոզված եմ, որ այդ լարումները ժամանակի ընթացքում կմեղմվեն, մանավանդ որ մենք մտադիր ենք լայնածավալ սոցիալ-տնտեսական ենթակառուցվածքային ծրագրեր իրականացնել Սյունիքում, և ընդհանուր առմամբ մեր խնդիրն է այսօր Հայաստանի և Արցախի շուրջ հնարավորինս բարենպաստ միջավայր ձևավորել և ձևակերպել, և դա այն ամենօրյա խնդիրն է, որի վրա մենք աշխատում ենք։ Սյունիքի կապակցությամբ անհանգստության հետ կապ ունի ապաշրջափակման գործընթաց։ Գիտեք, ընդհանրապես կարծում եմ, ցանկացած միջավայրի փոփոխություն անխուսափելիորեն բերում է որոշակի մտահոգությունների և անհանգստությունների։ Ինչ վերաբերվում է կոմունիկացիաների բացման թեմային, կարծում եմ, որ այդ խնդրի կառուցողական և փոխշահավետ լուծումը այն գործոններից է, որը մեր տարածաշրջանին կարող է բերել երկարատև և կայուն խաղաղություն։ Եվ բացի երկարատև և կայուն խաղաղությունից բերել նաև որոշակի տնտեսական օգուտներ, փոխել մեր տարածաշրջանի և նաև Հայաստանի տնտեսական դիմագիծը և պոտենցիալը, ինչը ամենևին չի նշանակում, որ այնտեղ չկան մարտահրավերներ, որոնք պետք է կառավարվեն։ Ամեն ինչը, ընդհանրապես ամեն ինչը ունի մարտահրավերներ, բայց էլի ռազմավարական ընտրության հարց է, և ես կարծում եմ, որ իսկապես դուք խոսեցիք, հարց բարձրացրիք տարածաշրջանի մասին, և կոմունիկացիաները թերևս այն անոթներն են, որոնք մեզ կապում են տարածաշրջանին, և տարածաշրջանը կապում են մեզ, տարածաշրջանը կարևոր են դարձնում մեզ համար, և մեզ կարևոր են դարձնում տարածաշրջանի համար, և մենք այս օրակարգը պիտի ձևակերպենք, պիտի հասկանանք այն սպառնալիքները, որոնք կարող են բխել, մարտահրավերները կարող են բխել միջավայրային այս փոփոխություններից, և ձևակերպենք այն մեթոդները, որոնցով մենք պետք է կառավարենք այդ մարտահրավերները։